Հայոց ցեղասպանության ճանաչման ուղությամբ Շվոն Նեշմարշալն աշխատում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Ամերիկուհի Նյու Յորքի Մանհեթենվիլ քոլեջի փիլիսոփայության ֆակուլտետի դեկանն է։ Գիտի հայոց պատմությունն ու մասնակիորեն տիրապետում է հայերենին։ Նրա խոսքով հայոց ցեղասպանությունը չի սկսվել 1915-ին եւ չի ավարտվել առ այսօր։ Ոճրագործության հերքումը դրա բաղադրիչներից է, ինչն այսօր էլ շարունակում է Թուրքիան։ Այս թեմայով Նեշմարշալի գիրքն արդեն պատրաստ է։ Ռեկտոր Մանուշ Մինասյանի առաջարկով այն լույս է տեսնելու Արցախի Պետական համալսարանում։ The title is The Sins of the Fathers. Գիրքը կոչվում է Հայրերի մեղքը։ Ինչպես Աստվածաշնչից գիտենք, 3-4 սերունդ վճարում են իրենց հայրերի գործած մեղքերի համար, եւ ես այստեղ նկատի ունեմ թուրք հայրերի մեղքը, որը կրում են իրենց սերունդները։ Ես գիտնական եմ, անդամակցում եմ Միացյալ Նահանգների տարբեր խորհուրդների եւ մասնակցում բազմազան ծրագրերի։ Ես ամեն ինչ դրել եմ մի կողմ եւ աշխատել այս գրքի վրա, քանի որ ինձ համար կարեւորը ճշմարտությունն է։ Շվոն Նեշմարշալն ուզում է, որ գիրքը հրատարակվի սեպտեմբերի 21-ին, Հայաստանի Հանրապետության հռչակման օրը եւ ոչ թե ապրիլի 24-ին։ Համոզված է, մահից հետո Աստծո որդին հարություն առավ եւ գալու է նաեւ հայոց ցեղասպանության ճանաչման օրը։ 20-րդ դարասկզբի ոճրագործությունն առայժմ իրավական գնահատական չի ստացել, նկատում է իրավաբան Ռիտա Մահդեսյանը, դրանից առաջ շարունակում է պատմել եւ քարոզել ճշմարտությունը Միացյալ Նահանգներում։ Անշուշտ Ամերիկայում 46 նահանգ ընդունել է, ճանաչել է ցեղասպանությունը, չնայած ֆեդերալ կառավարությունը մինչև այսօր ժխտում է, բայց նշանակություն չունի, կարևորը ժողովուրդն է, ամերիկացի ժողովուրդը մեր հետ է եւ կամաց-կամաց բոլորը կճանաչեն եւ վստահ եմ, որ ապագային մենք կտիրանանք մեր արդար իրավունքներին։ Ճշմարտությունը մեկն է եւ այն պետք է ընդունեն բոլորը, անկախ ազգից ու դավանանքից, ասում է փիլիսոփայության պրոֆեսորը։ Նյու Յորքի Մանհեթենվիլ քոլեջում հայոց ցեղասպանության մասին գիտեն բոլորը։ Առաջիկայում Նեշմարշալն իր ուսանողների հետ շրջելու եւ տարբեր նահանգներում պատմելու է իրականությունը։ Հիշեցնում է, արժեքներն ամեն ինչից վեր են եւ որևէ առաջարկ ու սպառնալիք չեն կարող փոխել իրեն։ I have tens of thousands of students. Եթե ինձ սպանեն թուրքերը, ավելի շատ կվնասեն իրենք իրենց, քանի որ իմ հազարավոր ուսանողներն ավելի կնվիրվեն հայոց ցեղասպանության ճանաչման գործին։ Շվոն Նեշմարշալն Արցախում երկրորդ անգամ է, հաջորդիվ նախատեսում է այցելել ուսանողների հետ։ Այս անգամ իր հետ է նրանցից մեկը, Էբի Պարենտաուն, նա մոտ 3 ամիս ապրելու է այստեղ, անկեղծանում է Արցախի լեռներն իրեն խաղաղություն են ներշնչում։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, օր